Քարաբերդում խմելու ջրի խնդիրը ձմռանն էլ ավելի է սրվել։ Ամիսներ շարունակ տարբեր դռներ թակելն անօգուտ է մնացել։ Գյուղում ջուրը լավագույն դեպքում 10 օրը մեկ է գալիս, այն էլ մի քանի ժամով, երբեմն ընդհատումը 20 օր է տևում։ Հուսահատ քարաբերդցիներն արդեն չգիտեն ինչ անեն, որ վերևներում մի պարզ բան հասկանան. առանց ջուրը ապրելն անհնար է, չեն կարողանան դա հարևան համայնքներից բերել։ Գյուղի կենտրոնում հավաքված գյուղացիներն իրար հերթ չտալով իրենց դժգոհությունն էին հայտնում։ Այս վերի թաղը, որ ես եմ ապրում, արդեն մի ամիս ջուր չունեն, գեղի 60%-ը մի ամիս ջուր չունեն, մնացած 40%-ը 20 օր ջուր չունի։ Պաշինյանըս գեղի տեղ է։ Բնակչության ապրելու համար օդը, ջուրը, խաղաղությունն է, դիրեկից որ մեկը չեղավ, բնակչություն չի եղնի։ Փաստորեն մենք ջուր չունենք, խաղաղությունը խարխուլ է, մնագոր էստեղից մարդիկ արդեն մտածեն էր տան։ Մի տուն նոր երեխեն մի ամիս չլողանա։ Ինչի մասին է խոսքը, ինչի մասին է խոսքը։ Ճաշի ջուր, մարդկան այդ մատը թրաշվաշի, ջուր չկա թրաշվի, ջուր ինչ է դեր, դարի խոսա, եսի որ երգի դրեք կկավրիք մենք, մատոր չկրինա թրաշվի, ջուր չունենա, եսի ինչ աշխար եղավ։ Գյուղ մտնող ավտոմեքենաները ջրով լի տարաներով են բեռնված, դրա համար մոտակա մարալիկ են հասնում, երբեմն նորական մի քանի անգամ։ Մեր ավտոներն են ջարդինք, բենզին են վառինք, ծախսեր են կենինք, երբան ջուր կառնենք, իհարկե որ մեր գոյությունը պաշտպանենք, լվացք ենք, հələ լողնալու ջուրը հերիք չեն ու լողանք։ Մեսի մեր ջերի բոշկենք է կար, հենա լվացք ենք, լողանք, չկա, դա։ Հավի պիտի կերտան ցիստերներով բերենք, լցենք, որ կրանանք աման, չաման լվան, լողնանք։ Այսինքն այստեղ ջուր եք լցնում, հա, որ տունը ջուրը ունենա, կօգտագործենք։ Մարալիկի աղբյուրի մոտ ջրի հերթ էր, քարաբերդցիները բան ու գործ թողած ջուր կրելով են օրն անցկացնում։ Առաջ ջրի կյանք չկա, ուղղդե ջուր չկա։ Կյանքի համար պայքարին կյանք։ Այո, գոյատևելու է, սի կյանք չէ։ Լից, լից։ Երեկադ անչապած փոքր երեխանում ենք տունը։ Ամեն օր գալիս տանում եք։ Ամեն օր օրը մի քանի անգամ։ Իշխանությունների ցույցը կտրած քարաբերդցիներին օգնության են հասել ձյան տեղումները, տարաները շարել են, որ հալոցքի ջուրը անասուններին տան եւ նույնիսկ կենցաղային գործերն անեն, եւ սա ասում են 21-րդ դարում։ Գերիշի ցունը գալի գլսի վեդրոները կօգտագործեն։ Ձուն է, լացել է հալի, ջուրյանի, ամոլվանան։ Քարաբերդցիները հիմնականում անասնապահությամբ են զբաղվում, ջրի սակավության պատճառով կովերի և կատնատվությունը և մսատվությունն են գել, ոմանք ստիպված հարկադիր մորթել են կենդանիներին։ Կերը կերել են ջուր չկոր խմեն, հայբները, ինչ են ես, այսօր սաղին վերացնենք մի անգամից, ինչով ապրենք էլ մենք։ Անասունին հարկադիր մորթ է տվել, որովհետև անասունակ գլխականակ շատ է, ջուր էլ չկա։ Խիղճը ստանելով հանդերս, փոխանակ երկու ամիս հետո հարգադիր մոր չնե, երկու ամիս հետո մորտ է, գերանար, գինը լավանար, ստիպված մորտի ծախեցի։ Ավելի քան 1000 բնակիչ ունեցող Քարաբերդի վարչական ղեկավար Կոլե Ասատերյանն ասում է, ջրի հարցով տարբեր իրավասու կառույցների են դիմել, բայց անօգուտ։ Վարչական ղեկավարին ասել են, պատճառը սակավաջրությունն է։ Խոշորացված համայնքի ավագանին որոշում է կայացրել, որ գյուղի ջրի ցանցը սպասարկի վիոլյա ջուրը, սակայն ընկերությունը հրաժարվել է։ Որոշում էր կա դպես ավագանոր մոտ 2 տարի առաջ ընկան է, որ գյուղի ներքին ցանցը հանձնենք վիոլային, գա ինքը սպասարկի գյուղի մանրածախով, գյուղին ապահով է շուրջօրյա ջրամատակարարման, բայց ինքը հրաժարվել է պատճառաբանելով արտաքին ցանցը, դե որոշ խնդիրներ կա, բայց հիմնական պատճառը ջրի երևի սակավ եղնելն էլի, իրենց պատճառաբանությունը է դա։
Շիրակի մարզի համայնքի ջրի հարցը ամեն դեպքում վիոլյա ջուր ընկերությունն է լուծում, բայց հարևան Արագածոպի մարզի Թալինի տեղամասը։ Ամիսներ առաջ, երբ անդրադարձել էինք այս նույն խնդրին ընկերության Թալինի տեղամասի պետ Նարեկ Ավետիսյանն Ազատությանն ասել էր, թե սակավաջրությունն է Քարաբերդի ջրի խնդրի պատճառը, այնինչ գյուղացիներն այլ կարծիքի են։ Պատճառը մեր ջուր տվողներն են, Թալինի ջուրն է, Թալինից է գալիս։ Այդ ջուր բաժանը մարդկային գործոն է։ Են մեկը իրա գյուղին կպած է, են մյուսը իրա գյուղին կպած է, մեզի ներգացուց չկա այնտեղ, մենք էլ կմնանք առանց ջրի։ Այս գյուղը ջրագիծ էլ կա, ներքին ցածրել են, թազա քաշ է, ամեն ինչ կա։ Մենակ ջուր տվողը մարդկային գործոն է։ Այս է, մեր երեք օր էլ կհամբերենք, տեսանք լուծում չեղավ, նոր այդ կտրուկ քայլին կդիմենք։ Քարաբերդցիները խնդրի լուծման համար պատրաստվում են կտրուկ քայլերի դիմել, ճանապարհ փակել, բայց դեռ մի քանի օր էլ կսպասեն իշխանությունների արձագանքին։